Օրերը շատ են խառնակ։ Աշխարից բան չեմ հասկանում։ Մի աշխար։ 1000 երես։ Աստարից բան չեմ հասկանում։ Մութ խաղ են խաղում գլխիս։ Այս խաղից բան չեմ հասկանում։ Խելքից ով մեծավորի 4 ճառից բան չեմ հասկանում։ 4 ճառ է։ Եվ 4-ության պատճառից բան չեմ հասկանում։ Մեղքը շատ։ Խիղճը մեռած իմ դարից բան չեմ հասկանում։